Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակը հայտարարություն է տարածել ևս մեկ ծաղկաձորյան երրորդի, այս անգամ ջավախքցի ուսանողների համար։ Խոշոր վթարլորու մարզում հոսպիտալացվել է երկու երեխա, տեղեկություններ նրանց վիճակի մասին։ Թունավորման դեպք Վանաձորում, հիվանդանոց տեղափոխվածները դեռևս չգիտեն, ինչն է դարձել գիտակցության կորստի պատճառ։ 2016-ի հաշվետվությունները ավարտվել են, վերջինը մարզպետ Արթուրն Ալբանդյանը լսել է լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի հաշվետվությունը։ Հանրային լսումներ Լոռու մարզի ռազմավարական զարգացման ծրագրի փաստաթուղթը քննարկման սեղանին է։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակը հայտարարություն է տարածել ևս մեկ ծաղկաձորյան երրորդյա հավաքանքիստ, այս անգամ ջավախքցի ուսանողների համար։ Մանրամասները հայտարարության մեջ։ Ջավախքցի 200 ուսանողների ծաղկաձորյան հավաքից հետո Տաշիր բարեգործական հիմնադրամը նախընտրական շրջանում կդադարեցնի բարեգործական ծրագրերը։ Ջավախք աշխարհը մշտապես եղել է Տաշիր բարեգործական հիմնադրամի և Կարապետյանների ընտանիքի ուշադրության կենտրոնում։ Տարիների ընթացքում հնարավորությունների սահմաններում իրականացվել են մի շարք ծրագրեր, որոնք հասկանալի պատճառներով միտված են հայապահպանությանը, ջավախահայությանը նեցուկ ու ապավեն լինելուն, կրթամշակութային ծրագրերին աջակցելուն։ Մասնավորաբար պարգևատրվել են Հայաստանում սովորող 100-ից ավելի բարձր առաջադիմություն ունեցող ջավախքցի ուսանողներ, ջավախքում աշխատող մի քանի տասնյակ հայ ուսուցիչներ, բավարարվել են նաև Հայաստանում սովորող ջավախքցի բազմաթիվ ուսանողների ուսման վարձի հարցում աջակցություն ցուցաբերելու խնդրանքնամակները, քանիցս աջակցություն է ցուցաբերվել ջավախքում պերիանական օրերի անցկացման միջոցառումներին և այլն։ Եվ ահա ինչպես նախապես հայտարարվել էր ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ և հովանավորությամբ հերթական ծրագիրն է կյանքի կոչվելու։ Փետրվարի 24-ից 26-ը ծնունդով ջավախքցի Հայաստանի բարձրագույն ուսումնական հաստատություններում սովորող 200 ուսանողներ իրենց երրորդյա հանգիստը կանցկացնեն ծաղկաձորում։ Ինչպես նախորդ բոլոր երրորդյա հավաքների ժամանակ, այս անգամ էլ ուսանողների համար կկազմակերպվեն ինտելեկտուալ, մարզական, մշակութային բազմաթիվ մրցույթներ ու միջոցառումներ, ճանաչողական էքսկուրսիաներ։ Հաշվի առնելով, որ առջևում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրություններ են, Տաշիր բարեգործական հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդը որոշել է նշյալ միջոցառումներից հետո մինչև ընտրությունների ավարտը ժամանակավորապես դադարեցնել հիմնադրամի ծրագրերը։ Նոր ծրագրերի մասին լրացուցիչ կտեղեկացվի խորհրդարանական ընտրություններից հետո, ասված է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակի տարածած հաղորդագրության մեջ։ Շարունակում են խոշոր վթարի տեղի ունեցել Լոռու մարզում, հոսպիտալացվել է երկու երեխա, Վաչե Մատինյանն է հետաքրքրվել նրանց առողջական վիճակով։ Նախորդին խոշոր ավտովթարը տեղի ունեցել Լոռու մարզում ժամը 19:40-ի սահմաններում Ստեփանավան Տաշիր ավտոճանապարհի 3-րդ կիլոմետրում իրար են բախվել Mazda և VAZ-2106 մակնշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով VAZ-2106-ի վարորդն ու անչափահաս երկու ուղևորը տարբեր մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Ստեփանավանի բժշկական կենտրոն։ Վթարի հետևանքով VAZ-2106-ի վարորդն ու անչափահաս երկու ուղևորը տարբեր մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Ստեփանավանի բժշկական կենտրոն։ Բժշկական կենտրոնից տեղեկացին, որ ընդունման պահին վիրավորների վիճակը եղել է ծանր, ներկայումս նրանք շարունակում են իրենց բուժումը։ Երեխաներից մեկը վթարի հետևանքով ստացել է ազրի կոտրվածք, նրա վիճակը գնահատվում է լավ, իսկ 06-ի վարորդը ստացել է երկու ոտքի սրունքի կոտրվածք, հնարավոր է վիրահատական միջամտություն, նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Վաչե Մատինյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ, Ստեփանավան։ Կրկին արտակարգ դեպքերի մասին, թունավորման դեպք է տեղի ունեցել Վանաձորում, հոսպիտալացվածները դեռևս չգիտեն, ինչն է դարձել գիտակցության կորստի պատճառ։ Փետրվարի 16-ին թունավորման դեպք է գրանցվել Վանաձորում ժամը 16-ի սահմաններում, Վանաձորի բժշկական կենտրոն են տեղափոխվել հայր ու դուստր Ղուլյանները։ Բժշկական կենտրոնի ընդունման պահին բժիշկները հիվանդների վիճակը գնահատել են ծայրահեղ ծանր և նրանց տեղափոխել են վերակենդանացման բաժանմունք։ Նախնական տվյալներով տուժածները հիվանդանոց են տեղափոխվել գիտակցության կորստով։ Ներկայումս հայտնի չէ, թե ինչի հետևանքով են հայր ու աղջիկ հայտնվել այդ վիճակում, շրջանառվող վարկածներից մեկը գազի թունավորումն է։ Կալոնք այդ մի հատ տոչկից է, մենակ կալոնք են ավարում, գազի համար, առանցինա իջկացրած գազօջախի, այդ
կանոնի համար առանցին էլ կետնա, այդպուսն էլ առանցին պալերով իչացրած աղան չտրացեն, որ ասես միացման տեղեսին։ Հարազատները բացառում են սննդային թունավորման վարկածը, պատճառաբանելով, որ հայր ու աղջիկ տարբեր բաներ են կերել։ Թուժածները չկարողացան բացատրել իրենց վատ զգալու պատճառը, հայրը 62-ամյա Համլետը ճաշելիս է եղել, երբ կորցրել է գիտակցությունը, արթնացել է արդեն հիվանդանոցում, վերջինս անգամ տեղյակ չի եղել, որ դուստրը նույնպես իրեն վատ է զգացել, դրա մասին իմացել է արդեն հիվանդանոցում։ Որ գիտակցությունս կորցրի, վեկել տես աստեղ է արդեն, էլ է վիշում, որ գլխիս պտտվեց։ Ներկայումս տուժածների վիճակը գնահատվում է կայուն, բժիշկների խոսքով լաբորատոր հետազոտություններից պարզ կլինի առողջական վիճակի կտրուկ վատացման իրական պատճառը։ Վաչե Մատինյան, Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռու մարզպետարանում 2016 թվականի հաշվետվությունները ավարտվել են, վերջում մարզպետար Թուրն Ալբանդյանը լսել է լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի աշխատակիցների հաշվետվությունը։ Անահիտ Կարապետյանն է ներկայացնում ուշագրավ մանրամասները։ Լոռու մարզպետի հանձնարարության մարզպետանի ստորաբաժանումները հանդես են գալիս տարեկան հաշվետվություններով երրորդ տարին շարունակ։ Լոռու մարզպետանի բոլոր ստորաբաժանումները խոսում են արվածից, անելիքներից ու բացթողումներից, վերհանում խնդիրներն ու բարձրաձայնում հաջողությունները։ Մարզի ղեկավարը մարզպետանի ներկայացուցիչների հետ այս անգամ էլ լսեց Լոռու մարզպետանի աշխատակազմի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի հաշվետվությունը, որով էլ ամփոփվեցին մարզպետանի ստորաբաժանումների 2016-ի աշխատանքային տարեկան հաշվետվությունները։ Բաժինը հաշվետվությունը ներկայացրեց տեսաֆիլմի տեսքով։ Մարզպետարանի ժամ ամենշաբաթյա հաղորդաշարը փոխարինվեց մարզային ֆորտունա հեռուստաընկերությամբ թողարկվող Լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժինը ներկայացնում է ամենօրյա առավել օպերատիվ հավելվածով։ Բաժինը ստանձնեց տեղեկատվության ազատության մասին օրենքի շրջանակներում զանգվածային լրատվամիջոցներից, հասարակական կազմակերպություններից ու քաղաքացիներից մարզպետարանին ուղված հարցումներին ժամանակին և պատշաճ պատասխանելու կանոնակարգման պարտականությունը։ 2016 թվականին ստացվել է մարզպետին և կառուցվածքային ստորաբաժանումներին ուղված 28 գրավոր և շուրջ 70 բանավոր հարցում, որոնց տրվել է հիմնավոր պատասխան օրենքով սահմանված ժամկետների մեջ։ Բաժնի նախաձեռնությամբ ֆորտունա մարզային հեռուստաընկերությամբ մեկնարկեց մարզպետարանի կառուցվածքային ստորաբաժանումների աշխատանքների Սաբանում է թողարկվել է 9 հաղորդում։ Տեսաֆիլմում ներկայացվեց բաժնի կատարած աշխատանքները, ըստ իրենց գործառույթների համագործակցություն, ինչպես լրատվամիջոցների, այնպես էլ հասարակական կազմակերպությունների, կրոնական կառույցների, ազգային փոքրամասնությունների հետ։ Բաժինը հետևողական է եղել հանրապետական ու տեղական լրատվամիջոցներում Լոռու մարզին վերաբերող 100-ից ավելի կարևորագույն հրապարակումների նկատմամբ։ Քննադատական բնույթի հրապարակումների կրկնօրինակներն էլ տրամադրվել են մարզի ղեկավարին, մարզպետանի համապատասխան ստորաբաժանումների պետերին համապատասխան հետևություն անելու, հարկ եղած դեպքում նաև ձագանկելու համար։ Լոռու մարզպետանի գործունեության հանրային իրազեկման տեղեկատվական բազային էլ անդրադարձ կատարվեց, որից հետո տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Վահե Դոխոյանը պատասխանեց ներկաների հարցերին։ Հարցեր ուներ նաև Արթուրն Ալբանդյանը։ Ամբողջությամբ չէ, բայց որ անելիք ունենք ապա տեղեկատվության վերահսկողության հարցում, որովհետև եթե մենք պատասխանատվություն ենք գրում մարզի լրատվության համար, գնա հետևողական լինենք ապա տեղեկատվության հարցում, որովհետև ու միտքը այսօր ինչ տալիս է գրում։ Մարզպետն իր գոհունակությունը հայտնեց գնահատելով փոքր թիմի կատարած լուրջ աշխատանքը։ Մարզպետ Ալբանդյանը հանձնարարեց 2017-ին էլ առավել ուշադրություն դարձնել մարզպետարանի վերջինիս կառուցվածքային ստորաբաժանումների գործունեության թափանցիկությանը։ Սա միակ հանձնարարականը չէր մարզի ղեկավարից ուղված բաժնին։ Եթե մենք չկարողացանք ճիշտ համագործակցել մարզի լրատվամիջոցների հետ, մարզի հեռուստաընկերությունների հետ, բնականաբար մեր աշխատանքը ոչ ոք չի կարող տեսնել։ Այս առումով համար առաջի խնդիրը 2017-ին նորից մնում է մարզպետարանի թափանցիկ աշխատանքի դիտարկումը։ Երբեք մենք քննադատությունից չենք դժգոհել, եթե իհարկե քննադատությունը տեղ ունենա։ Եթե զուտ անձնական ինչ-որ ամբիցիաներ են խոսում այդ քննադատության տակ, մենք այդ քննադատությունը ուղղակի առնվում ենք, չենք էլ արձագանքում։ Բայց եթե կան տեղին դժգոհություններ, որ մամուլին տեղ է գտնում, չկա մի դեպք, որ մենք չարձագանքենք։ Եվ այս առումով դա ավելի շատ մեզ օգնում է, քան թե խանգարում։
դրա համար քննադատական ցանկացած խոսք, ցանկացած նյութ, մեզ համար պետք է հետևության առարկա դառնա և մենք ինքներս հետևություն անենք։ Մենք որ այս թափանցիկությունը տարածվի նաև ստորաբաժանումների վրա։ Բայց 2016 թվականին իրական գյուղության բաժնում լուրջ աշխատանք է կատարվել այդ փոքր թիմով և ուզում եմ ես իմ շնորհակալություն հայտնել, որ այն լրատվամիջոցների հետ ունենք մենք համագործակցություն։ Ուզում եմ մարզային հեռուստաընկերությանը իմ շնորհակալությունը հայտնել, որովհետև շատ կարևոր է, երբ որ մի աշխատանք կատարում ես, դու դրա մասին գիտես, շատ կարևոր է, երբ որ այդ աշխատանքի մասին ամբողջ մասն է իմանում, նույնիսկ հանրապետությունը, որովհետև մենք տարբեր թերթերում լրատվամիջոցներ թերթերի լրագրողներ ունենք, ովքեր իրենց նյութը տարածում են և ամբողջ հանրապետությունը այս մոտ նյութը։ Դրա համար ուզում եմ համագործակցության համար շնորհակալություն հայտնել և ուզում եմ, որ դուք ոլորտներին վերաբերվող ցանկացած նյութ, անկանոնից որ թերթում կամ որ հեռուստաընկերությունում, ոլորտի պատասխանատուին նույնս հասցնենք, որտեղ մենք պարբերաբար քննարկում ենք։ Մասպետ Արթուն Ալբանդյանը լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի հաշվետվությունը բավարար գնահատեց։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռու մարզի ռազմավարական զարգացման ծրագրի փաստաթղթերը քննարկման սեղանին են։ Հանրային լսումների մանրամասները առաջարկվող ռեպորտաժում։ Տնտեսվարողներ, փորձագետներ, կրթական կառույցների, տեղական ինքնակառավարման մարմինների, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ ներկային հանրային քննարկմանը, որը 2017-2025 թվականների զարգացման ռազմավարական ծրագրի քննարկման հարթակում ներկայացնել մարզի գլխավոր փաստաթուղթը։ Նոյեմբերից սկսված գործընթացի վերջին հանրային լսումն է այն։ Լոռու մարզպետանի աշխատակազմի զարգացման ծրագրերի և ելույթյան բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը ոլորտ առ ոլորտ խոսեց, ընդգծելով մարզի զարգացման հիմնական ու գլխավոր ուղղությունները, ուժեղ ու թույլ կողմերը։ Ծրագիրը կնպաստի հանրապետությունում աղքատության հաղթահարման ռազմավարական գերական նպատակրճակված տարածքային համաչափ զարգացման խնդրի, ինչպես նաև Լոռու մարզի համայնքների զարգացման ծրագրերում ներառված առաջնահերթ հիմնախնդիրների ու մարտահրավերների արդյունավետ լուծմանը, ընդգծում է բաժնի պետը։ Հիմնական նպատակը եղել է ինչ ենք ուզում տեսնել մինչև 25 թվականը մեր մարզը, ինչ դարձնել արդյունաբերական զարգացած մարզ, գյուղատնտեսությամբ զարգացած մարզ և այն հեռանկարներն ենք արձանագրել, ինչին պետք է հասնենք և այն գործողությունները հիմնականում, որոնց միջոցով կհասնենք մեր տեսլականի։ 2025 թվականին Լոռին կունենա բազմաճյուղ, զարգացած արդյունաբերություն, արդիականացված գյուղատնտեսություն ու զարգացած զբոսաշրջություն և տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտ։ Բանախոսներն են ներկայացնում փաստաթուղթը։ Կնեն ուղղությունները, որոնցով պետք է զարգանա Լոռու մարզը, այդ ուղղությունները նշվելու տեսակետից իհարկե զարգացման ծրագիրը համահունչ է այսօրվա գերակայություններին, որ ունի մարզը, նաև հնարավորություններին։ Շատ ուրախալի է, որ այդտեղ իր տեղ ունի արդյունաբերության զարգացումը, տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումը, ի վերջո զարգացում կկայանա այն դեպքում, երբ որ տնտեսությունը լինի տեխնոլոգիաների վրա հիմնված։ Մարզի ռազմավարական ծրագրի քննարկմանը մասնակիցները հանդես եկան ակտիվ նկատառումներով, առաջարկություններով ու տեսակետներով։ Առաջարկությունները կդառնան քննարկման առարկա ու լուրջ հիմնավորումների պարագայում կներառվեն ծրագրում, վստահեցնում է փոխմարզպետ Հովհաննես Թադևոսյանը։ Ծրագրի կազմման աշխատանքներն էլ համակարգվել է Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի կողմից, ներդրում ունեցել է նաև Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարությունը։ Ներսես Գյուրերյանը վերջինիս փորձագետն է, ընդգծում է փաստաթղթի հիմնավորվածությունը բարձր գնահատում կատարված աշխատանքն ու նկատում վերաբերմունքը մարզում, ինչն արտահայտվեց ակտիվ ու ճիշտ քննարկմամբ նաև հարցադրումներով։ Հարցերային, որոնք իմաստալից էին, հարցերային, որոնց մասին չէր շոշափվել, բավականաչափ, այսինքն մեր բացերը վերհանվեց այս քննարկման ժամանակ, ինչը շատ կարևոր էր, քննարկումը շատ կառուցողական էր և շատ արդյունավետ։ Լոռու մարզի ռազմավարական պլանավորմանը կհաջորդի տարածքային զարգացման գործառնական պլանների կազմում։ Ստանանք այդ առաջարկություններն ու դիտողությունները, լրամշակվի նախագիծը և տարածքային կառավարման միջոցով կուղարկվի կառավարություն ծրագրի հաստատմանը։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։
Ծորագետ համայնքից մի ընտանիք սոցիալական աջակցության խնդրանքով դիմել է ֆորտնահեռուստաընկերություն, ներկայացնում ենք տեսանյութը եւ նրանց խնդրանքները։ Ռուսաննա Ղազարյանը Լոռու մարզի Ծորագետ համայնքից է երկար տարիներ է խնամում է շաքարային դիաբետով հիվանդ մորն ու շագանակագեղձի բորբոքումով հիվանդ հորը։ Առողջական խնդիրների ու հիվանդ ծնողներին խնամելու համար Ռուսաննան ամիսներ առաջ թողել է աշխատանքը։ Այժմ ապրում են միայն ծնողների թոշակով, ինչը նույնիսկ անհրաժեշտ տեղամիջոցները ձեռք բերելուն չի բավարարում։ Ստացիոնար բուժումից էլ հրաժարվել են ֆինանսական միջոցների բացակայության պատճառով։ Հոր վիրահատության համար Ռուսաննան հայցում է բարերարների բարեգործական հասարակական կազմակերպությունների կամ պարզապես օգնել ցանկացողների աջակցությունը։ Սոցիալական աջակցության խնդրանքով ընտանիքը դիմել է Ծորակետի համայնքապետարան, սակայն մերժում են ստացել պատճառաբանությամբ, որ միջոցներ չկան։ Միայն մարզպետարանից մեկ անգամ աջակցել են Ղազարյաններին։ Այժմ ծայրահեղ պայմաններում հայտնված ընտանիքն ունի ոչ միայն դեղամիջոցների, այլև սննդի ու հագուստի կարիք։ Ռուդիկ Ղազարյանը հիվանդության դեմ պայքարում է արդեն 20 տարի վերջին տարիներին, սակայն անկողնային խնամքի կարիք ունի։ Բոլոր նրանք, ովքեր ինչ-որ կերպ ցանկանան աջակցություն ցուցաբերել Ղազարյանների ընտանիքին, կարող են զանգահարել էկրանին ցուցադրվող հեռախոսահամարով։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվս մեկ ցրտաշունչ գիշեր արջևում է, սպասվող եղանակի մասին տեղեկությունները Վարկյաններ Անձեռն Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարիք ցտեսություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 17-ին Լոռիում, Տավուշում, Սյունիքում եւ Արցախում ժամանակաժամանակ դադարներով սպասվում է ձյուն։ Առանձին հատվածներում նաեւ մարախուղ։ Փետրվարի 18-ից 21-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևելյան շրջաններում 8 մետր վարկյան արագությամբ օդի ջերմաստիճանը 17-ից 18-ը կնվազի, 8-ից 10-ը աստիճանով, 19-ից 20-ը միայն Լոռիում, Տավուշում, Սյունիքում եւ Արցախում կբարձրանա 7-ից 9-ը աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 19-ը մինչև 7 աստիճան ցուրտ, այստեղ առավոտյան ժամերին հնարավոր է անպամացություն։ Ալավերդիում գիշերը սպասվում է 10 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի 1 աստիճան ցուրտ։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 16, ցերեկը մինչև 6 աստիճան ցուրտ, հնարավոր են տեղումներ ձյան տեսքով։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 10, ցերեկը մինչև 4 աստիճան ցուրտ։ Օրվա ընթացքում կդիտվի ցածր տեսանելիություն, սակայն տեղումներ չեն դիտվի։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 12 աստիճան ցուրտ, սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի 2 աստիճան ցուրտ։ Վանաձորում առանց տեղումների եղանակ է կանխատեսվում, օդի ջերմաստիճանն այստեղ կնվազի 1-ից 2 աստիճանով։ Երևանում փետրվարի 17-ին սպասվում է փոփոխական անպամացություն, սպասվում է արևային առանց տեղումների եղանակ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 18-ից մինչև 5 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ. Փակեբերդ Ճամբարակ ավտոճանապարհը դժվարանցանելի է, Սոտկ Քարվաճար ավտոճանապարհը եւ Վարդենյանց Լեռնանցքը։ Տիգրանաշենի ոլորանների հատվածում Վարդենյանց Լեռնանցքում, Սյունիքի մարզում Սոտկ Քարվաճար եւ Իջևան Նոեմբերյան, Իջևան Դիլիջան ավտոճանապարհներին տեղտեղ առկա է մերկասառույց, Սյունիքի մարզում տեղում է ձյուն։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։